Բայց իմ Տեր Հիսուս Քրիստոսը իր հարության հետ իմ մեռած ու թաղած երազանքին հարություն տվեց։ Որ գնաս գերեզման, այն հույսերդ որ թաղել ես, մեկը կլսես, էստեղ չի, հարություն առավ։ Այն որ քեզ ասել էին, թե դու երեխա չունենաս, հույսդ կդրի, կգնաս այնտեղ, կասեն, էստեղ չի, հարություն առել, սպասի, երեխեն գալիս ա։ Որ հույսդ կորցրել ես ամուսնանալու համար, մեկը կլսես, էստեղ չի, հարություն առել, գալիս ա։ Այն որ բժշկությանդ համար ասել են, դու չես բժշկվի, կգնաս կլսես, էստեղ չի, հարություն առել, գալիս ա։ Մեր Տեր Հիսուս Քրիստոսը, սիրելիս, ամեն ինչի մեջ եւ ամեն ինչից առաջ գոհանում էր Աստծուց, գոհանում էր Հորիցը։ Դու էլ գոհացող եղի, ես պիտի գոհանամ։ Ոչ թե հա կգոհանամ, այլ չէ պիտի գոհանամ։ Այ որ էղնի կգոհանամ, չէ ես պիտի գոհանամ, էղնի էլ չեղնի էլ պիտի գոհանամ։ Ու երբ որ Աստված տենում է, որ դու գոհացող ես, ասում է, էս իմ գոհացող երեխեն պետք է օրհնված եղնի, որտեւ ինքը ամեն ժամանակ գոհանում է, ես պիտի գոհանամ։